Դերասանուհի Անի Երանյանը Instagram-ի էջի story բաժնում առանց Նիկոլ Հայաստան հեշթեգով գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասված է. Եթե չես կարողանում պոկվել աթոռից, աթոռը հետդ պոկի տար, գրել է դերասանուհին։ Հիշեցնենք, որ տևական ժամանակ է, ինչ Անի Երանյանը բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Սրա։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թեպերի, որովայնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։